Արլույս բոլորին։ Սիրելի հայրենակիցներ, ես այսօր կցանկանամ ձեզ հետ կիսվել ևս մի շատ կարևոր տեսանյութով։ Այսօր կցանկանամ ձեզ հետ խոսել, թե առավոտյան ինչ չի կարելի ուտել կամ ինչ կարելի է խմել կամ ուտել առավոտյան։ Ուրեմն նախ սկսեմ այնտեղից, որ երբեք ցիտրուսներ շատ չօգտագործեք առավոտյան, ու նաև հիմա կասեմ ինչ չի կարելի օգտագործել։ Այսպես առավոտյան ուրվա սկիզբն է, հենց առավոտից է կախված, թե ինչ ընտասք ունենա ամբողջ օրը։ Ուստի շատ կարևոր է օրը ճիշտ նախաճաշով սկսել, որովհետև եթե մենք ճիշտ չենք նախաճաշում, ուրեմն հավատացեք, որ այդ օրը նախ մենք շուտ կհոգնենք, և քանի որ մեր օրգանիզմը ինչքան որ պետք է այդքան կալորիաներ չի հարստանա, և մենք կթուլանանք, մեր քունը կտանի, միայն կերազենք ուտելիքի մասին, և ամենասխալ բանն այն է, որ հատկապես քաղցրավենի կուտենք առավոտյան, և կմտածենք, որ դրանով կհարստացնենք մեր օրգանիզմը։ Բոլորս էլ սովորենք առավոտյան տարբեր մթերքներ ուտել, սակայն քչերն են մտածում, թե մթերքը որ մթերքն է, իրականում բացասաբար ազդում մեր օրգանիզմի վրա։ Առաջին ուտելիքը շատ կարևոր է, որ դատարկ ստամոքսի սնունդ լինի, որը պետք է լինի սննդարար, և ամենակարևորը չվնասի մեր առողջությունը։ Օրինակ, ճիշտ է ինչն է, ավելի ճիշտ կլինի առավոտյան դատարկ ստամոքսին խմել գոլջուր, ոչ թե պաղ, պաղը շատ վնասակար է, որովհետև ես այս մասին արդեն խոսել եմ, չեմ մանրամասնի, թե ինչի համար անհրաժեշտ գոլջուր խմել, բայց կարող եք մեր ալիքում բացել դիտել այդ մասին։ Ինչպես նաև չափազանց օգտակար կերագրատեսակ է նաև կաթը, որը կալցիումով կհարստացնի, և շատ-շատ օգտակար է, այդ մասին էլ նորից չեմ մանրամասնի, ես պարզապես կասեմ, թե ինչ չի կարելի։ Կարելի է ուտել նաև ձու, շիլաներ, պանիր, կաթնամթերք, կաթնաշոր, վարսակով շիլա, նմանատիպ բաներ, որոնք որ առավոտյան չափազանց օգտակար կլինեն, բայց երբ կարելի ուտել, այդ մասին էլ խոսենք, արթնանալուց մոտ 1-1.5 ժամ առաջ, իսկ դրանից առաջ պետք է խմել դատարկ ստամոքսին պարտադիր ջուր։ Ուրեմն չի կարելի ուտել ցիտրուսային մշկեր, ինչպես ներկայացրի, հիմա բացատրեմ ինչու, սա կարևոր է, որպեսզի իմանաք, այս մասին ոչ մի անգամ չեմ խոսել։ Դրանք ալերգիային առաջացնում, ցիտրուսային մշկերը, առաջինը։ Նույնիսկ եթե ալերգիկ չեք, առավոտյան ցիտրուսային միշկ ուտելը կարող է հանգեցնել ալերգիկ ռեակցիաների։ Չի կարելի այդպես ծանրաբեռնել լյարդը։ Դատարկ ստամոքսին նարնջի հյութ խմելը կարող է գաստրիտի պատճառ առաջացնել։ Երկրորդը, նաև չի կարելի ուտել բանան։ Բանանը մեծ քանակությամբ մագնեզիում է պարունակում, որը լավացնում է սրտի աշխատանքը, սակայն պետք չէ առավոտյան արթնանալուց անմիջապես հետո բանան ուտել։ Դատարկ ստամոքսին կերած բանանը կարող է խախտել օրգանիզմում կալիումի և մագնեզիումի բալանսը, այնպես որ մի զարմացեք, եթե առավոտյան բանան ուտելուց հետո ամբողջ օրվա ընթացքում թուլություն զգաք։ Երրորդ, հում բանջարեղեն։ Առավոտյան հում բանջարեղեն ուտելը նույնպես կարող է գաստրիտի առաջացման պատճառ դառնալ։ Խնդիրը հում բանջարեղենի թթվայնությունն է, որը ստամ վնասում է ստամոքսի պատերին։ Յոգուրտն էլ օգտակար չէ, ինչպես նաև սառը ըմպելիքները, որ ասեցի, սառը ջուրը նմանապես վնասակար է։ Ամբողջ օրվա ընթացքում, եթե սառը ջուր խմեք, կարճմենություն ասեմ, կդանդաղեցնի սննդի մարսողությունը, իսկ գոլջուրը ավելի կարակացնի։ Ինչպես նաև քաղցրավենիքը, հատկապես վնասակար է շաքարախտով տառապող հիվանդներին։ Առավոտյան քաղցր բաներ ուտելու սովորություն մի ունեցեք, ենթաստամոքսային գեղձնի վիճակի չէ առավոտյան, բավականաչափ ինսուլին աշտազատել։ Հետևաբար, առավոտյան քաղցրավենիք ուտելը շատ վտանգավոր է, ճիշտ սնվեք, և ձեր ինքնազգացողությունը ձեզ հաճելիորեն կզարմացնի։ Ուրեմն ես ձեզ ներկայացրեցի, թե ինչով է վնասակար որոշակի քաղցրավենիքները, սառը ըմպելիքները, ցիտրուսային մշկերը, իսկ այժմ կցանկանամ նաև ձեզ ներկայացնել, թե ինչու է օգտակար կաթը։
Ինչու է կաթն անհրաժեշտ օրգանիզմին։ Կաթը պարունակում է օրգանիզմին անհրաժեշտ նյութեր, սպիտակուցներ, ածխաջրեր, ճարպեր, վիտամիններ, կալցիում եւ այլն։ Ուշագրավ է, շոտլանդացի գիտնականների կատարած բավական երկարաթև գիտափորձը, որի ընթացքում 25 տարի ուսումնասիրվել է կաթի ազդեցությունը 5765 տղամարդկանց առողջական վիճակի վրա։ Պարզվել է, որ կաթի կանոնավոր ընդգրկումը սննդակարգում խոչընդոտում է սիրտ, անոթային և հատկապես սրտի իշեմիկ հիվանդության զարգացմանը։ Կաթը պարունակում է օրգանիզմին անհրաժեշտ նյութեր, սպիտակուցներ, ածխաջրեր, ճարպեր, վիտամիններ, կալցիում և այլն։ Այժմ առավել մանրամասն այն մասին, թե ինչու է անհրաժեշտ կաթն օրգանիզմին։ Առողջ ոսկորներ և ատամներ։ Կաթը պարունակում է կալցիում, որն ամրացնում է ատամներն ու ոսկորները, կանխարգելում օստեոպորոզ հիվանդությունը։ Նիհարելու և դիետայից հետո քաշը պահպանելու մկանային զանգվածը չկորցնելու և նույնիսկ դրա ավելացման համար օրգանիզմին հարկավոր է սպիտակուց, որը ստացվում է սննդի միջոցով։ 100 գրամ կովի կաթը պարունակում է մոտ 3.2-3.5 գրամ սպիտակուց, որը բավական լավ է հյուրացվում, բացի դրանից կաթը հիանալի հագեցնում է քաղցը։ Կաթը մի շարք հիվանդությունների առաջացման խոչընդոտ է հանդիսանում ևս։ Ցածր յուղայնությամբ կաթը նվազեցնում է ինսուլտի և սերտանոթային հիվանդությունների առաջացման հավանականությունը։ Թթվայնության իջեցում։ Կաթը նվազեցնում է օրգանիզմում թթվայնությունը։ Մեկ բաժակ կաթը կօգնի ազատվել այրուցից։ Կաթը կաշկավորում է նյաշտային համակարգի աշխատանքը։ Կաթը դրական ազդեցություն ունի նյաշտային համակարգի բնականոն գործունեության վրա։ Առավոտյան կաթխմելն առուկացնում է, իսկ երեկոյան հանգստացնում, ապահովելով կենսունակության և հանգստի բնական շրջանների հաջորդականությունը։ Վիտամիններ և այլ օրգանական նյութեր։ Կաթի մեջ առկա Ա և Բ վիտամինները լավ են ազդում տեսողության վրա։ Ածխաջրերը էներգիայի և կենսունակության, կալիումը նյաշտային համակարգի կանոնավոր գործունեության, մագնեզիումը մկանների ճիշտ աշխատանքի, ֆոսֆորը էներգիայի արձակման, սպիտակուցը մարմնի զարգացման և աճի վրա։ Սիրելիներ, այսքանը ինչ ցանկացա այսօր ձեզ հետ կիսվել, իսկ ձուն, որ ասեցի, որը կարող եք ուտել, այդ մասին նորից տեղադրել եմ մեր ալիքում, ինչ կլինի, եթե ամեն օր ձու ուտեք այսպիսի վերնագրով, կարող եք այդ մասին ծանոթանալ ևս։ Այն ինչ չէի տեղադրել, ես այսօր մանրամասնեցի, իսկ այն ինչ տեղադրել եմ, արդեն իսկ դուք կարող եք մեր ալիքում ծանոթանալ, որովհետև մեր ալիքում տեղադրվում են միշտ բազմաժանր օգտակար տեսանյութեր։ Մնացեք մեզ հետ, հետևեք մեր ալիքին, ովքեր դեռ չեն հասցրել բաժանորդակրվել, ապա ճիշտ ժամանակն է բաժանորդակրվելու, որովհետև նմանատիպ օգտակար տեսանյութերը դեռ հաջորդելու են։ Եղեք առողջ և միշտ հետևեք ձեր թե հոգևոր և թե ֆիզիկական առողջ ապրելակերպին։